Ողջույն ժողովուրդ ջան, ես հիմա ամերա հասնում եմ ոստիկանության գլխամասային գրասենյակ, եթե գրասենյակ է դրանում։ Մեր տվյալներով Մալյան Նարեկին արդեն միացել է Կոնստանտինա Տերնակալյան, երկուսն էլ ձերբակալված են։ Կոնստանտինին ձերբակալելու պատրվակը չգիտենք, ոստիկանությունը հայտնել է մեզ, որ Մալյան Նարեկին ձերբակալելու պատճառը իբր թե ապորինի զենք զինամթերք կրելն էր։ Ես ուզում եմ բոլորիդ հիշեմ, որ Նարեկ Մալյանը 6 տարի աշխատել է հենց ոստիկանությունում, նա հասել է անդուտ միջև ոստիկանապետի խորհրդականի պաշտոն, և հիմա ոստիկանությունը մեղադրում է ոստիկանությունում 6 տարի աշխատած մարդուն ու դրանից առաջ 4 տարի բանակում ծառայած մարդուն, մեղադրումա նրանում, որ նա ապորինի զենք ա կրել։ Այսինքն ըստ էության ոստիկանությունը ուզում է ասի, որ Նարեկ Մալյանը տենց որևէ աղերս չունի բանի հետ, ինտելեկտուալ ինչ-որ բան։ Բռնին հեսա ինձ էլ եմ բռնին։ Դա բարձր չի ավտոյի գլոխը հեվտ Это настало. Ага, ворот надо. Ты же.
դեմոնը դմերու կյանքի։ Հավա, մենա կարա։ Սաղակում չեն անենք։ Հա, հա, բարում, լավ։ Es un maestro, ¿no? Որ հարկ եք անարդը, չգիտեմ ինչ մանք։
Ես ինչ պետք է արեմ։ Այն Արտուրին է։ Ես Արտուրին եմ։ Բայց ո՞նց։ Ինչո՞ւ դե, ո՞նց դե։ Ես չթողեմ։ Ես դեռ ավելի դեռ փողից։ Ես փրչոտին եմ։ Փրչոտին եմ։